Բարի եկա բոլորին, ցտում եմ արդեն կարող ենք սկսել։ Շնորհակալություն, որ ուրբաթորը ժամանակ եք տրամադրել միանալ մեր այս առցանց քննարկմանը, շատ կարևոր մի թեմայով։ Այսօր մենք կքննարկենք դպրոցական կրթական համակարգի հիմնական խնդիրները եւ անկախ դպրոցների փորձը, եւ ես մեծ սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա բանախոսներին՝ Արամ Փախչանյանին, ԱԵՊ կրթական հիմնադրամի Հոգաբարձությունների խորհրդի նախագահ, Մեկ Ձայն Անկախ դպրոցների հայկական ասոցիացիայի խորհրդի նախագահ եւ ԱԵՊ դպրոցի ուսուցիչ։ Ողջույն ձեզ, Արամ, եւ ներկայացնում եմ Սերո Խաչատրյանին, Երևանի պետական համալսարանի ֆիլոսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետի դասախոս։ Ողջույն ձեզ, Սերո։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք։ Կրթությունը կարևորագույն սոցիալական արժեք է, որն ազդում է գրեթե ամբողջ հասարակության վրա։ Կրթության համակարգի վերաիմաստավորումը հիմա տեղի է ունենում ամբողջ աշխարհում, քանի որ ինդուստրիացման տարիներին ձևավորված մասնագետների պատրաստման համակարգը չի համապատասխանում այսօրվա մեր խնդիրներին եւ հիմիկա ժամանակներին ընդհանրապես։ Առավել առաջադեմ կրթական համակարգերը, օրինակ ֆինլանդականը, հրաժարվում են սովորական դպրոցական ատրիբուտներից, տնային հանձնարարություններից, գնահատականներից, քննություններից եւ նույնիսկ առարկաներից։ Իսկ մեզ մոտ, լինի դա Հայաստանը թե Ռուսաստանը, ինչպես խորհրդային միության համակարգներ, այդպես էլ նա մնում է։ Երեխաները գնում են դպրոց, որը առնվազն 60-70 տարով հնացել է, բայց մենք ապրում ենք այնպես, կարծես ամեն ինչ կարգին է, չկա ոչ հասարակական պահանջ, ոչ էլ քաղաքական կամ։ Իհարկե, սիստեման ամորֆ է, երբ որ չկա հանրային հարցում այդ ոլորտում։ Հետաքրքիր է լսել ձեր կարծիքը, Արամ Սերոբ, թե որոնք են Հայաստանի այսօրվա դպրոցական համակարգի հիմնական առաջնային խնդիրները։ Խնդրեմ, ով կուզենա սկսել։ Սերոբը կարծիքով ավելի համապարփակ պատկերացում ունի այս հարցի շուրջ։ Լավ, շնորհակալություն, փորձեմ սկսել։ Իհարկե, սա շատ կարևոր է, որովհետև մենք առաջին հերթին պետք է սկսենք մեր խնդիրների ձևակերպումից, որոնք են մեր խնդիրները։ Հաճախ մենք միանգամից փորձում ենք խնդիրները լուծել եւ հետո պարզվում է, որ սխալ խնդիր ենք լուծել, կամ Հայաստանի խնդիրը չէր դա, կամ ի վիճակի չէինք այդպիսի խնդիր լուծելու։ Դրա համար շատ կարեւոր է, որ առաջին քայլով եւ բավական մեծ ջանք դնենք մեր հանրակրթության խնդիրների ձևակերպման վրա։ Այդ իմաստով կարող եմ ասել, որ մեր ամենամեծ խնդիրներից մեկը կրթության, այն է, որ անկախության տարիներին երբևէ կրթության համակարգը չի եղել քաղաքական օրակարգի մաս։ Այսինքն պետք է կրթությունը իսկապես դառնա քաղաքական օրակարգի մաս։ Եթե չի դառնում կրթությունը, ապա այն մնում է կենացների, բարի ցանկությունների, վերացական մտքերի տիրույթում։ Եվ այդ ձևով դու ուղղակի չես կարող կրթությունը բարեփոխել։ Հիմա փորձեմ մի փոքր բացել, ինչ է նշանակում քաղաքական օրակարգի մաս։ Դա նշանակում է, որ կառավարության առաջնահերթությունների մեջ կրթությունը դառնում է այսպես առաջին կետերից մեկը, եւ ամենալուրջ ձևով իշխանությունը սկսում է զբաղվել այդ կրթության հարցերով։ Եթե մենք վերլուծենք ինչ հատ տեղի ունեցել այս 30 տարիների ընթացքում, կրթության միակ հարցը, որին եղել է քաղաքական միջամտություն, ոչ հիմա, որոշ փուլերում պատմության մեջ եղել են, ընդունելության քննություններն են եղել բուհերի։ Միակ հարցը, որտեղ քաղաքական միջամտություն ա եղել, այդ ընդունելության հարցերն էին, որոնք 2-3 ամիս ամբողջ երկիրը զբաղվում էր ընդունելության քննություններով։ Բարք Աստծո, այս վերջի երևի թե 10 տարիների ընթացքում արդեն ոնց որ թե այդ հարցը դուրս եկավ, բայց ընդհանուր պետքա որ կրթությունը դառնա երկրի առաջնահերթ խնդիրներից մեկը,
բայց այսօր այդպես չի եւ օրինակներ կարող եմ բերել ես չեմ հիշում որ ասենք ինչ որ լուրջ քննարկումներ լինեն կրթության թեմաների շուրջ ամենաբարձր մակարդակով հա ընդ որում դրանք ոչ թե ինչ որ մարդկանց շնորհավորելու կամ ճառեր ասելու նպատակով լինեն այլ իսկապես ինչ որ լուծումներ փնտրելու խնդիրներ ձևակերպելու առումով չկա ուսուցիչներին հիշում ենք ասենք սեպտեմբերի 1-ին վերջին զանգի նուսուցի տոնի օրը եւ բնականաբար այդ օրերին ինչ որ այդպես վերամբարձ մտքեր են ասվում, բայց մնացած ժամանակներում կրթությունը օրակարգերի վերջին կետերում է։ Տեսեք, վերջերս Հայաստանում ընտրություններ էին։ Ես հատուկ նայեցի բոլոր կուսակցությունների ծրագրերը։ Գրեթե բոլոր կուսակցություններում կրթությունը վերջին հատվածներում է ծրագրի։ Այսինքն նշանակում է, որ իրենք չեն տեսնում կրթությունը որպես շարժիչ ուժ, որպես առաջնահերթ մի խնդիր։ Ծրագրերի վերջում է։ Լրատվական հոսքերը նայեն Հայաստանում։ Լրատվական հոսքերում էլի կրթությանը վերաբերող թեմաները վերջին, հա, լուրերի լրատվական հաղորդումների վերջի րոպեներին են տրվում, այն էլ շատ հպանցիկ չկա։ Եվ եթե նույնիսկ քննարկումներ են լինում կրթության վերաբերյալ, ավելի շատ աղմուկ առաջացնող թեմաներ են քննարկվում, քան բուն կրթական խորքային թեմաներ։ Հիշենք այդ չափորոշիչների հետ կապված, որ այնտեղ բավական հարցեր կային լուրջ, որ կարելի էր դրանք քննարկել, բայց քննարկվում են այդ ամենա, այսպես աղմկահարույց, երբեմն ոչ ամենակարևոր հարցերը։ Սա էլ է խնդիր, որտեղ հիմա մենք ունենք շատ աղմկոտ վիճակ կրթության ոլորտում, որտեղ կարող է ինչ որ մեկը Facebook-ում ինչ որ մի պատահական բան գրի եւ դա դառնա մի հսկայական քննարկման թեմա, հա, ինչպես օրինակ վերջերս եղավ, որ իբր հայոց լեզվից դիմորդների 50%-ը կտրվել են եւ դա մեծ աղմուկ բարձրացրեց, մինչեւ հիմա լրագրողները հարցազրույցներ են վերցնում, բայց իրականում դա վերաբերում էր ընդամենը երկրորդ փուլով դիմած դիմորդներին, որոնք որպես կանոն թույլ են ելնում, եւ պատահական դիմորդներ են լինում նրանց մեջ շատերը, մի մասը բանակից նոր են վերադարձել եւ ուղղակի իրանց ուժերն են փորձում, եւ այս մի քանի հոգու քննությունը մեծ աղմուկ առաջացրեց։ Բայց երբեմն լինում են ավելի լուրջ խնդիրներ, որոնք այսպիսի քննարկումների չեն արժանանում։ Հետևաբար քաղաքական օրակարգի մաս դարձնելը կրթություն նշանակում է, որ մի կողմ դնենք այդ աղմկոտ, ոչ պրոֆեսիոնալ, ոչ էական հարցերը եւ մեջտեղում դնենք կարեւորագույն հարցերը։ Այս սա է, որ ես չեմ տեսնում ցավոք սրտի։ Իսկ ի՞նչ մակարդակի վրա է կարծում դա քննարկումները պետք է անցկացվեն, եթե ավելի ոնց որ կոնկրետ ասենք։ Այստեղ ավելի շատ ոչ թե մակարդակի խնդիրն է, այլ դա ընդհանրապես պետք է քաղաքական կամք լինի, բայց ես դա տեսնում եմ բազմամակարդակ, այսինքն պետք է այդ քննարկումներում ներգրաված լինեն աշակերտներից եւ ուսանողներից սկսած, մինչեւ բոլոր ոլորտները, որովհետեւ այսօր նաեւ մենք կրթական համակարգի հարցերը չենք կարող լուծել միայն կրթության մասնագետների ջանքերով։ Մենք պետք է որ այս process-ների մասնակցեն տեղեկատվական ՏՀՏ համակարգի մասնագետները, արվեստի ոլորտի մարդիկ, տնտեսագետներ, որովհետև արդեն խնդիրները այնքան են խորացել, որ միայն կրթության մասնագետներին վստահելը նույնպես վտանգավոր է։ Դրա համար ես տեսնում եմ ամենա բազմազան մակարդակներում եւ դա գուցե մեզ օգնի, որ նաեւ գտնենք կրեատիվ լուծումներ, որտեղ հաճախ փորձագետները, մասնագետները հարցերը տեսնում են նաեւ այդպես բոքսերի փակ վիճակում, կարծրատիպային, եւ իրանց թվում է, որ իրանք ճիշտ են տեսնում, դրա համար մեզ նաեւ պետքա դրսի հայացք այն մարդկանց, որոնք ոչ թե կրթության ներսում են, այլ նաեւ կրթության սպառողներ են, հա, շահագիտներ են, շագրգիր մարդիկ են, սրտացավ մարդիկ են, քննադատաբար մտածող մարդիկ են։ Այ մեզ պետքա նաև որ այս մարդիկ էլ ներգրաված լինեն։ Շնորհակալություն, հա, այսպեսի ասած matrix of stakeholder, եթե պետք է բոլոր stakeholder-ներին ոնց որ մենք նշենք եւ հասկանանք, թե
ոնց իրանք պետք է մասնակցեն այս քննարկումներին։ Արամ, խնդրում եմ ձեր տեսակետը այս հարցի շուրջ։ Տեսեք, ես համաձայն եմ սկզբունքայնորեն Սերոփեից, որ մեր հիմնական խնդիրն այն է, որ եւ պատճառը ինչու մենք չենք ունենում զարգացում կրթության մեջ, որովհետեւ այն երկրորդական է մեր հասարակության մեջ։ Մենք կրթության ոլորտում ունենք այսպիսի բերրի բանի ոնց ակնշվում, մի խոսքով կարգո կուլտ, բերրի կուլտի այսպիսի միջավայր, երբ որ բերրի պաշտամունք, երբ որ մենք կարծես թե դա կարևորում ենք, բայց բովանդակորեն այդ կարևորումը փուչ է, արտաքին միայն ատրիբուտներն է մեզ համար կարևոր, դիպլոմը կարմիր լինի, եթե մի քիչ կարմիր չի, մի քիչ գումարտան կարմիրի, այ տեսակի ընդ որում մարդիկ հավատում են, որ թե այդ ատրիբուտները եղան, մարդը ինքսինքյան կերջանկանա, նշանակում է կարևոր չի թե երիտասարդը ինչ կրթություն է ստանում համալսարան, գլխավոր համալսարան ավարտի, շնորհավորում են, ապրես, ավարտես, ոչ ոք չի նավարտի, ինքը չի սովորել 4 տարի, բայց արդեն այս տոն է, բան, քեֆ, հարսանը ինքես կոմենտը, տակը բան չկա, դատարկություն։ Այդ դատարկության զգացողությունը, որ կա ամայության, հասկանու՞մ եք, անապատի զգացողությունը արտահայտվում է ամենուր, եք մտնում ես դպրոցներ, այդ անապատը զգում ես, գնում ես համայնքի փոքր համայնքների դպրոցներ, եթե ուզում ես գտնես դպրոցը, ընդհանրապես նայում ես, թե ամենականդված շենքը որն է, դա հավանաբար դպրոցն է, որտեղ մնացած բոլոր շենքշինությունները շատ ավելի լավ, ու ասեմ ինչու է միջև էր քանդված չէ, որտեղ այդ դպրոցի սպորտային դարիճը, եթե կա կամ ամենամեծ դարիճը, օգտագործվում է հարսանիքների կամ թաղումների համար, այդ պատճառով մարդիկ ինքնշտիրություն ունեն, որ շատ չքանդի, որ կարող են այս հարսանիքները թաղումները անեն, այդ աստիճան վերաբերմունք է, ասենք ես գիտեմ մի համայնք, որտեղ տնօրենը երբ որ որոշեց տեղի ժողովրդին խնդրել, որ դպրոցի բակում չծխեն, եկան պատուաները կոտրեցին ի պատիժ, վերաբերմունք է դեպի կրթություն, ու այդ վերաբերմունքը մեզ մոտ համատարած է, ինչու, որովհետև մեր խորը վստահությունը, որ կրթության միջոցով կարելի է գալ հաջողության, ազգի մեջ կոտրված է, մարդիկ չեն հավատում դրան, դա դիտվում է որպես այսպիսի նաիվ թյուրիմացություն, որև այլ բաներ են կարևոր, որև այլ, մի խոսքով քո հարազատների գործերը Ռուսաստանում շատ ավելի կարևոր են, քան քո երեխայի կրթությունը իր ապագայի համար, ամբողջապես խեղված այսպիսի արժեհամակարգ, եւ դրա մեղավորները, առաջին մեղավորները այն մարդիկ են, որոնք տարիներով մսխում էին խորթային տարիների մեր կրթական հաջողությունների արդյունքները առանց մտածելու, որ իրենք պատասխանատու են նաեւ նրա համար, որ հաջորդ ղեկավարների սերունդը, հաջորդիվ հասարակությունը ունենա այդ հնարավորությունը, մենք տարիներ ունեցանք իշխանություններ, որոնք կադրեր են փնտրել իրենց գործը կազմակերպելու համար իշխանական, բայց երբևիցե չեմ մտածել, բայց լավ, հաջորդները որտեղ են կադրերը գտնելու, դու երկիրը սպանում ում համար, այս երկիրը զարգացնում ես ում համար, ով է այդտեղ ստանձնել, ով է ինչ անել, այդ մարդիկ հավատացեք, ես մարդկացի շփվել եմ երկար տարիներ, դրա մասին մտածում էին որպես վաղը մյուս օրը, վաղը մյուս օրը, կանենք էլի, ինչպես ասենք տանը, եթե ունես մի բաբա մի քիչ վատ է աշխատում, դա չես կարևորում, ասում ես մի օր կսարքեմ, բայց այդ մի օրը կրթության մեջ չի գա, ավելին կրթությունը դա երկրի, այսպես ասեմ, մարդը մաքուր կենսաբանական տեսակ չի, մարդը չի վերարտադրվում զուտ կենսաբանական միջոցները, ինչպես ասենք գայլերը կամ սկյուրը, մարդը եթե չստացավ կրթություն, նա մարդ չի, մարդու տեսակ այնպիսին է, որ մարդը մշակույթ է եւ կենսաբանական տեսակ, դրանց համադրումն է, իսկ մշակույթի վերարտադրությունը, մշակույթը լայն իմաստով եւ գիտելիքները եւ արվեստի առջեւ, վերարտադրությունը ժամանակակից հասարակություններում փաստացի իրականացվում է դպրոցներում, այլ տեղերում այդ վերարտադրությունը անկազմակերպ է, թերի է, ծայր է, թերի է, եւ դա նշանակում է, որ դու ունենալու ես, եթե դու չունենաս լավ կրթական համակարգ, դու ունենալու ես մարդկանց տեսակի, քո տեսակի կտրուկ անկում, դա նշանակում է փաստաց այդ մարդիկ լինելու են, ինչպես միշտ եղել է, լինելու են, ի վիճակի չեն լինելու մրցակցել գլոբալ երկրի վրա գոյատևելու համար, եւ վաղ թե ուշ քո տեսակը կոչնչանա, մենք դրա վախը չունենք մեր մեջ, ու դա իրա ցավալի, որովհետև մենք կարծես թե մոռացել ենք, որ մենք ապակա ունենք,
մենք շատ ներկայում ապրող ժողովուրդ ենք, ապագայի մասին մտածելը մեզ մոտ ոնց որ մոտ կոտրված է այդ մասը, չես հասկանում ինչ որ դա, իրականում դա լուրջ, ես հիմա ասում եմ չես հասկանում, ես չեմ կատակում, դա լուրջ հետազոտություններ պետք է արվեն այդ ոլորտում, թե ինչն է բերել նրան, որ մեր հանրային մտածողության մեջ ապագա գոյություն չունի, ինչու ենք մենք անդադ անցյալին անդրադառնում, բայց վախենում ենք մտածել մեր ապագայի մասին, չենք խորում, չենք տրամադրվում այդ ապագայի շուրջ, չենք գործել, չենք գործում հանուն ապագայի, ու մարդ, որ չի ներդրվում ապագայի մեջ, այսօրվանը խժռում է, իրեն պետք է այսօր մի բան, ու իմաստավորում է այսօր, այսօրվա ունեսվածը, վատնելը, նրանով, որ վայելենք, այդ վայելենք բարը, մեզ մոտ շատ խորը նստած է մեր հոգեբանության մեջ, ու չի պատկերացնում, որ այդ վայելումը նաև նշանակում որ ապագա չես ունենում ես, որ դու այսօր ուղղակի այդ ամենը մսխեցիր։ Ինչպես դրա դիմաց դեմը առնենք, իմ կարծիքով պետք է ունենանք օրինակներ, մենք պետք է գնալով քարոզենք այն օրինակների հիման վրա, երբ երիտասարդները սկսելով ամենա այսպես ասեմ, սոցիալապես անապահով վիճակներից, ամենադժվար կացություններից եկել հասել են մի ինչ-որ կարգավիճակի, որը շատ ավելի բարձր է, քան ասենք խանութ ունենալը կամ ես իմ երկու բիզնես կպցնելը, բայց ուրիշ տեսակի կարգավիճակ են ձեռք բերել։ Եվ այդ օրինակների վրա գնալով մենք փորձենք մարդկանց ցույց տալ, թե որքան կարևոր է կրթությունը, որքան կարևոր է գիտելիքը, գիտությունը, եւ որ առանց դրա մենք իրականում, ես դա ասում եմ ամբողջապես համոզված լինելով, մենք իրականում որպես ազգ կդադարենք մեր գոյությունը երկրի վրա, կդադարի ընդամենը մի 30-40 տարի հետ մենք ուղղակի բնաջնջվենք, այդքան իմ պատկերացմամբ հիմա ծանր է կացությունը։ Շնորհակալություն, Արամ, իսկ ինձ թվում է հիմա առադառնանք այդ նոր ծիլերի փորձին, անկախ դպրոցների, դուք երկար ժամանակ ղեկավարել եք ԱԻՊ դպրոցը, հիմա հեստատարով ուսուցիչ եք այդտեղ աշխատում, կան ուրիշ նաև այդպիսի դպրոցներ, փոքր Իշխան, Կվանտ, ինչ կարևորագույն փորձեր մենք քաղեցինք այդտեղից եւ ինչը դրանցից մենք կարող ենք կրկնօրինակել ընդհանուր համակարգի զարգացման համար, ի՞նչն է հնարավոր։ Առաջինը, եւ կարծում եմ, որ դա արդեն գիտակցված է իշխանությունների կողմից, դա այն է, որ դպրոցները պետք է լինեն ավտոնոմ, շատ ավելի ավտոնոմ, քան հիմա են, որովհետեւ եւ տնորենը պետք է ունենա իրական կառավարման ազատություն եւ դրա հետ համապատասխանող ձեռք-ձեռքի գնացող պատասխանատվություն եւ կարողություններ։ Մի խոսքով, մենք պետք է լուրջ սկսենք մեր բարեփոխումները առաջնահերթորեն, ոչ թե ուսուցիչներից, չնայած դա պետք է սկսել, որովհետեւ դա շատ ավելի մեծ ծավալի աշխատանք եւ պետք է օր շուտ սկսել դա, բայց նաեւ կարևոր է, շատ կարևոր է կրթության ղեկավարների դերակատարումը կրթության մեջ։ Մենք դա միշտ թերագնահատել ենք, մեզ համար ոնց որ կրթության ղեկավար եղել է նախարարը, եթե մի ինչ որ գյուղի դպրոցում ինչ որ դեպք էր պատահել, նախարարն էր պատասխան տալիս, բաները, ուրեմն միդիան, միկրոֆոնները վերցրած, ԶԼՄ-ները վազում են նախարարի սենյակ, բացատրեք ինչ է կատարում այդ դպրոցում։ Նախարարը չպիտի բացատրի ինչ է կատարում, տնորենը պետք է բացատրի, եւ այդպես պետք է լինի, մտածողությունը այդպես պետք է լինի, այս մարդն է պատասխանատու։ Նախարարությունը ընդհանրապես սահմանում է խաղի պայմանները բոլորի համար եւ ֆինանսավորում է այն կառույցները, որոնց տնորենների ընտրությանը մասնակցում է որպես պետության ներկայացուցիչ, եւ բայց մասնակցում է, որովհետեւ այնտեղ պետք է նաեւ այլ ձայներ հնչեն, եւ դրանով իսկ իր ներկայացությամբ ոնց որ ինչ որ չափով պատասխանատվություն ստանձնում է, բայց հիմնական պատասխանատվությունը բնականաբար տնորենն է, եւ այդ կրթության կառավարման որակը պետք է ամբողջապես այլ մակարդակի վրա մենք բարձրացնենք։ Դա համար մեկ կետն է, որից մենք պետք է սկսենք կրթական բարեփոխումները։ Եվ դա այդ ավտոնոմ վիճակն է, որը անկախ դպրոցները միշտ ունեն։ Այնտեղ տնորենը պատասխանատու է կամ հիմնադրի արչև կամ հոգաբարձության արչև, բայց ամբողջապես պատասխանատու է եւ չի կարող նախարարությանը մատնանշել կամ մի այլ բանի ու ասել, գիտեք, կրծում ինձ մոտ լավ չի, որովհետեւ նախարարությունը էսպիսի բան այն դասել։ Դա առաջին բանն է։ Երկրորդը այն, որ փորձարարությունը
տարատեսակ կրթական փորձեր, կիրառումներ, տարբեր մեթոդների եւ հետազոտական մոտեցումը դպրոցում պետք է անպայման արկա լինի։ Ցանկացած դպրոցում։ Մասնավոր դպրոցները դա ստիպված են անել շատ բարձր պատճառով։ Իրենք մրցում են անվճար համակարգի հետ աշակերտների համար։ Եվ բնական է, որ պետք է մի ինչ-որ բան առաջարկեն, որը տարբերակում է իրենց պետական համակարգից, այնքանով որ ծնողը պատրաստ է դրա դիմաց վճարել։ Եվ միայն երեխայի մասին հավելյալ հոգացությունը բավարար չէ։ Դա միգուցե աշխատի տարականի մի քանի դասարաններում, բայց հետո դա արդեն բավարար չէ, դու պետք է իսկապես ինչ-որ բան անես, որ այդ երեխան եւ այդ ծնողը ուզենան մնան քեզ մոտ։ Եվ այդ փորձը, որ պետք է դպրոցը միշտ նոր բան ներդնի, միշտ նոր բան փորձարկի, միշտ տնորեն ղեկավարները, ուսուցիչները պետք է մտածեն օր առաջ մի բան անեն, ավելի հետաքրքիր, ավելի կարևոր, քան նախկինում էին անում կրթության, բովանդակության իմաստի եւ այլ տեսակից։ Դա երկրորդ բանը, եւ երրորդ բանը դա այն է, որ այդ ավտոնոմիայի եւ այդ փորձարարության հետ մեկտեղ ամեն դպրոց պետք է ունենա բովանդակային ռազմավարություն։ Դպրոցը չի կարող կառավարվել իրավիճակային սկզբունքներով։ Դա ուղղակի անհնարին է։ Դպրոցը դա այն կառույցն է, որը պետք է կառավարվի ռազմավարական հորիզոնի վրա, որովհետև դպրոցի ամբողջ գործառույթները, դպրոցի մեջ ընթացող երևույթները բոլորը իրենք ժամանակի մեջ տարածված են։ Եվ դա նշանակում է, որ մեր բոլոր ղեկավարները դպրոցների պետք է վիճակի լինեն ցուցաբերել ռազմավարական մոտեցում սեփական դպրոցների նկատմամբ եւ ստանձնել այդ ռազմավարական մոտեցումը, որը դարձավ բացարձակ տակավին բացակային եւ չեր պահանջվում այս պահին։ Ֆորմալ պահանջվում է, անկապ տնօրենը պարտավոր է, երբ որ դիմում է աշխատանքի որպես տնօրեն, ներկայացնի ինչ-որ զարգացման ծրագիր, բայց այդ զարգացման ծրագիրը ավելի շատ դեկլարացիա հայտարարում է իր ցանկությունների, քան իրական բովանդակային ռազմավարություն, որը տակ դրված են կոնկրետ հաշվարկած քայլեր, հստակ ֆինանսավորման նախագիծ եւ այլն եւ այլն, եւ նպատակներ, որոնց կարելի է հասնել այդ քայլերը անելով։ Այս երեք բանը մենք պետք է մշակութային կերպով դպրոցում փոխենք։ Եվ այդ ռազմավարության կարևորագույն մասը պետք է լինի ուսուցիչների աջակցությունը։ Եվ դա եւս մի խնդիր է, որին ես ուզում եմ անպայման մատնանշել, որի մասին մենք Սերո Փետրը ենք բազմիցս խոսացել, որ այս նեոլիբերալ մոտեցումը կրթության մեջ, որը վերես նրա, որ պետությունը դրեց դպրոցները ինչ-որ այսպեսի պահանջի դաշտում, մրցակցության, փոխադարձ մրցակցության դաշտում, եւ ցուցաբերես որևէ իրական բովանդակային աջակցություն, ոչ թե պահանջում ես, բայց չես աջակցում, հույս ունենալով, որ ինչ որ կերպ է դպրոցը ինքնըստինքյան կարողանա գոյատևել։ Դա չի աշխատում, դա չի աշխատում որևէ երկրում, ուրեմն նաեւ Հայաստանում, որը ունի ոնց որ նաեւ տնտեսական խնդիրներ, ֆինանսավորման խնդիրներ, բազմաթիվ այլ խնդիրներ եւ ոչ այնքան բարեհաջող այսպիսի նաեւ ժառանգություն կրթական։ Դուք առաջնահերթորը մենք պետք է հասկանանք, որ մենք այլ ուսուցիչներ, բացի ուսուցիչներից մենք ունենք, որ մենք ունենք, չունենք ու չեն կարող ունենալ արագ, եթե մենք անգամ մտածենք ուսուցչական կորպուսի փոխարինման մասին, դա ամենակիչ 50 տարվա ծրագիր կարող է լինել, դրանից շուտ մեկ ուղղակի չեն կարող ունենալ այդքան մարդ արտադրել կրթության համար, որքան մեզ պետք է։ Եվ այդ դա նշանակում է, որ մենք պետք է մոռանանք, որ մենք կարող ենք որևէ տեղից ավելավ ուսուցիչ գտնել։ Այն ուսուցիչները, որ մենք ունենք, նրանց հետ պետք է աշխատենք, նրանց պետք է զինենք, նրանց պետք է աջակցենք, նրանց պետք է մոտիվացնենք, որ իրենք ուզենան աշխատեն, անգամ եթե այս պայն իրենք հիասթափված են, չեն ուզում հոգնած են կամ տարված են ինչ-որ արխնդիմով, ձևափոխեն իրենց մտածողությունը, իրենց մոտեցումը իրենց անձի նկատմամբ, կրթության նկատմամբ, իրենց նպատակների նկատմամբ, երեխաների նկատմամբ։ Դա առելի աշխատանք է։ Եվ դա է կրթական ռեֆորմը։ Հայց դա կոչվում է կրթական բարեփոխում։ Այն եթե դու վերցնես սուղակի նոր ծրագիր ես գրում, նոր չափորոշիչ ես գրում, դա կրթական բարեփոխման ամենահեշտ, ամենաձյուրին 1%-ն է։ 99%-ը մնացածն է, որ դեռ պետք է անել։ Այնքան երկրներ պատվիրել են իրենց համար լավ մասնագետների կողմից գրված կրթական ծրագրեր նոր, եւ այդ ծրագրերի ներդրումը միայն վատ տարածքներ ունի կրթությունը, որտեղ էլ ավելի է անջրպետ ավելացնել իրականության եւ ցանկության միջեւ եւ այլ ավելի հիասթափեցրել այն մասնագետներին, որոնք աշխատում են կրթության մեջ, որոնք գիտակցում են, որ այս ամենը չի գրված իրենց համար եւ իրենց խնդիրներից չի բխում այդ ծրագիրը, այդ պահանջը եւ այլն։ Լավ, շատ երկար չխոսեմ երևի այսքանը։ Շնորհակալություն։ Հա, Սերոբ, ինչ կավելացնեք այս հարցին։
տեսեք, մեր հիմնական խնդիրներից մեկը կրթության նաև այն է, որ մեր երկրում համակարգ չկա։ Այ երբ որ Արամը ասում էր, որ ինչ որ մի դպրոցում ինչ որ դեպք է լինում եւ բոլորը վազում են նախարարի մոտ, դա պատահական չէ, որովհետեւ երբ որ երկրում համակարգ չկա, արդեն այսպես ասած անհատն է որոշում, անհատն է խնդիրներ լուծում։ Որը անհատը, այն անհատը, որը բուրգի գագաթին է, այսինքն նախարարը։ Հիմա ամենամեծ պրոբլեմներից մեկը սա է, որ մենք համակարգ չունենք կրթությամբ, այսինքն եղել են անհատներ, խմբեր, որոնք ստեղծել են դպրոցներ, մասնավոր դպրոցներ 90-ական թվականներից սկսած, խորհրդային փլուզումից հետո տարբեր ժամանակներում ստեղծվել են դպրոցներ, բայց քանի որ համակարգ չկա, նաև հստակ չի, ասենք, այս դպրոցների ստեղծումը որոշակիորեն փոխել է մեր կրթական համակարգի էկոլոգիան, հա, այսինքն, եթե առաջ երեխաների, ասենք, մենք ունեինք մի 1000 երեխա, որը գնում էր մասնավոր դպրոց, ապա այսօր ունենք 10000 երեխա։ Ահա, հիմա սա նշանակում է, որ եւ բնականաբար այդ դպրոցների ճնշող մեծամասնությունը Երևանում են եւ ունենք նաեւ կարծեմ Շիրակում, Արմավիրում փոքր քանակի դպրոցներ։ Հիմա սա փոխեց էկոլոգիան երկրի կրթական համակարգի, որտեւ Երևանում որոշ երեխաներ սկսեցին գնալ մասնավոր դպրոցներ, բայց մարզերում այդպես չի, ինչ է լինում, ինչ դեր են խաղալու այս մասնավոր դպրոցները մեր կրթական համակարգում։ Տարբերակներից մեկը այն է, որ իրանք դառնում են, այսպես ասած, այլընտրանքային կրթության օջախներ, յուրաքանչյուրը ունենում է իր մանկավարժական կոնցեպտը, փորձում է դա առաջ տանել, եւ պետությունն էլ փորձում է այդ ներուժը օգտագործել մնացած դպրոցների համար, այսինքն այս տեսակի բաներա պետք անել, որպեսզի կարողանանք այդ դպրոցների ներուժը օգտագործել։ Օրինակ խորհրդային տարիներին կային փորձարարական դպրոցներ, որոնք փորձարկում էին ինչ որ մոդելներ, եւ ինչն է հետաքրքիր, հիմա այսօր հետահայաց նայում եմ, Հայաստանի կրթության համակարգը 80-ականների վերջին, 90-ականների սկզբներին ավելի ստեղծագործական, ավելի հեղինակային մանկավարժության միջավայրում էր, քան հիմա։ Որովհետև մի տեսակ այդ փորձարարական մանկավարժությունը, ստեղծարարությունը դպրոցների մի տեսակ բան եղավ, կորեց, որտեվ նախարարությունը առանձնապես այդպես հետաքրքրված չէր մասնավոր դպրոցների գործունեությամբ, փորձարարական մանկավարժության գործունեությամբ։ Տեսեք, օրինակ, հենց հիմա մենք փորձարկում ենք մեր չափորոշիչները նոր գրված մի ամբողջ մարզի դպրոցներում, այսինքն ինչու չենք կարող սա փորձարկել, ենթադրենք, որոշ փորձարական դպրոցներում, որոնք կարող են լինել տարբեր մարզերում, ինչու ենք մի ամբողջ մարզ փորձարկում եւ ինչ երաշխիք, որ այդ մարզի փորձարկումը կարող է աշխատել Երևանում կամ Սյունիքում կամ մնացած մարզերում։ Իմ մտահոգությունը սա է, որ քանի որ մենք համակարգ չունենք, մարդիկ անորոշության մեջ են, մասնավոր դպրոցները անորոշության մեջ են, իրանք էլ չգիտեն ինչ է իրանց սպասվում, հա, ինչ որ մի պահի լուր է տարածվում, որ այսուհետ մասնավոր դպրոցները պետք է շահութա ավելացված արժեքի հարկ վճարեն, որտեղ դա բիզնես է, կրթությանը զրկում ենք այդ արտոնությունից, այսինքն իրենք էլ չեն հասկանում որտեղ է իրանց դերը այս համակարգի մեջ։ Ամենամեծ խնդիրներից մեկը, որ մեր կրթական համակարգը ունի, դա անորոշությունն է։ Մարդիկ չգիտեն ինչ պետք է անեն, իրանց դերը ո՞րն է իրանց համակարգում։ Ես կարծում եմ, որ մեր մասնավոր դպրոցները ոչ բոլորը, բայց շատերը պատրաստ են աջակցել եւ եղել են այդպիսի դեպքեր աջակցության, պատրաստակամության, բայց պետք է հասկանալ, ասենք, ով ինչ մասով կարող է օգնել։ Մի խոսքով, պետք է համակարգ, որը աշխատի, աշխատող համակարգ, հա, այսպես ասենք, կարգ։ Երբ որ չկա այդ աշխատող համակարգը, գիտեք ինչ է տեղի ունենում։ Մարդիկ արդեն սկսում են ամեն ինչ հարմարեցնել իրենց, եւ ամեն ինչ ձևախեղվում է։
ու երբ որ ամեն ձեղախեղվում է, ու դա տևական ժամանակ եթե մնաց, արդեն բյուրեղանալու է, եւ առաջիկա իշխանությունների համար շատ դժվար է լինելու այդ կարծրացած վիճակները քանդել, երբեմն ավելի հեշտ է զրոյից սարքել, քան արատավոր համակարգը կամ գոյություն չունեցող համակարգը քանդել։ Սա է, եւ համաձայն եմ Արամի հետ, այդ կարգոկուլտի մասով մենք ավելի շատ մեր կրթության մեջ ձև ենք անում, քան իրականություն, եւ հիմա այս օրերին մենք դա տեսնում ենք, ասենք օրինակ համասարաններում մեջ շուկով նշվում է դիպլոմների հանձման արարողությունը։ Այդ ցուցանիշով աշխարհի համասարաններին չենք զիջում մենք։ Բավական իրենց նման շքեղ նշում ենք ֆոտոսեսիաներով, տարբեր հավաքույտներով, բայց իսկապես Արամի ասացի պես այդ դիպլոմի տակ ինչ կա, հա, կա գիտելիք եւ հմտություն, թե ուղղակի ապահովում ենք այդ վերջի մասը, որ տեսեք, կարմիր դիպլոմով ավարտեցինք կամ ավարտեցինք, այս շորերը հականք, հայտնի Հարվարդի համասարանում էլ են հակնում, մերոնք էլ են հակնում, ուրեմն մենք էլ ենք արդեն համասարան, բայց բոլորս էլ գիտենք, որ դրանք այդ համասարանի ձևական բանն է, եթե ուզում ես հասկանաս, այդքան նայես ինչ հատ տեղի ունենում համասարանում ամենասովորական օրը, ոչ թե ասենք ավարտելու օրը կամ սեպտեմբերի 1-ի։ Շնորհակալություն, Սերոբ ջան, հաջորդ հարցը, որ ուզում եմ ձեզ ուղղել, դա կապված է հենց հետազոտությունների հետ, դուք շոշափեցիք մի քիչ այդ ոլորտը։ Մենք հասկանում ենք, որ Հայաստանի համար փոփոխություններ կիրառելու համար շատ կարևոր է ապացույցների վրա հիմնված մոտեցում, եւ դրա համար ձեր կարծիքով ինչ կանոնավոր հետազոտություններ պետք է կազմակերպել առաջի հերթին, որ մենք կարողանանք խոսել փոփոխությունների մասին։ Կարելի է ես սկսեմ, հերթով խոսենք Սերոբ հետ։ Տեսեք, մի մեծ կտոր հետազոտությունը, որը գիտեք շատ դժվար չի իրականացնել եւ անկան էլ թանկ չեն, դա այսպես վիճակագրական հետազոտություններն են։ Ուղղակի ճիշտ մեթոդաբանություն պետք է մշակվի նպատակային, որոնք պատասխանեն մեզ համար առաջնահերթ խնդիրների։ Օրինակ, որն է իրական տարբերությունը, ոչ թե գնահատականներով, որոնք վերցվում են, ասենք, վիճակագրությունից ու ցիշների դրած գնահատականից, որն է իրական տարբերությունը, ասենք, փոքր եւ մեծ համայնքների երեխաների կրթական արդյունքների միջև, որոնք են իրական բովանդակային խնդիրները տարբեր համայնքներում, տարբեր դպրոցներում, որոնք են, ինչպիսին են ծնողների պատկերացումները կրթության մասին, որոնք են ծնողների առաջնահերթությունները։ Մի խոսքով, այն բոլոր կարևորագույն կտորները գիտելիքի, քո սեփական կրթության մասին, որոնց հիման վրա դու կարող ես իրականացնել գիտակցված եւ փաստահեն որոշումներ, հիմնվելով հետազոտության արդյունքների վրա։ Սոցիոլոգիայում ցավոք հետազոտությունը երբեք բացարձակ պատճառ չեն տալիս, պատճառը հետևանքային կապ շատ դժվար է բխեցնել վիճակագրական հետազոտություններից, բայց գոնե եթե դու ունես, քո ենթադրությունները դառնում են ավելի խելամիտ պատճառահետևանքային կապերի, եւ դու կարող ես արդեն ենթադրությունները ստուգել այլ միջոցներով, ասենք կատարելով արդեն այսպիսի ֆոկուսավորված հետազոտություն, որը փորձում է դուրս բերել պատճառահետևանքային կապը։ Դարձյալ շատ դեպքերում բացարձակ ճշմարտություն չի բացահայտվի, որտեղ մենք գործունենք մարդու հետ, որը բարդ երևույթ է, եւ գիտության, այսպես են կրթության գիտության մեջ կա նաեւ մի սկզբունքային խնդիր, որը միշտ պետք է մենք հիշենք, որ շատ եւ շատ մեթոդներ, մոտեցումներ եւ այլն հիմնված են հավատի վրա։ Դու չես կարող հստակ ասել, որ ես էսպիսի բան արեցի, էսպիսի արդյունք ստացա, որտեղ դու վերջի վերջո գործունես ուղեղի հետ մարդու, որ ինչպես է աշխատում, միջևեր չգիտես։ Ու այդ կապերը հիմնված են հիմնական մեր ենթադրությունների կամ մեր հավատի վրա, որ այս սա աշխատում է։ Սակայն անգամ հավաքագրել այդ փորձը, մոտեցումները, որոնք աշխատում են եւ այլն, դրանց մասին էլ դրական բան անել, հավաքագրում անել մեր իրականության մեջ, ինչն է աշխատում, ինչը չի աշխատում, ինչը խնդիրներ է ստեղծում եւ այլն։ Մի խոսքով, այդ ամենը Հայաստանում շատ քիչ է արվել, արվել է, բայց չափազանց քիչ։ Միայն երբ որ եղել են ինչ որ, այսպես ասեմ, շատ հաճախ եղել են միջազգային հետազոտություններ, որոնց հայկական թևը
կատարել են հայաստանյան ինչ որ խմբեր, որոնք ոնց որ տվյալները հատկացրել են այդ միջազգային հետազոտությանը եւ այդ միջոցով ինչ որ հետազոտություններ արվել են։ Եղել է որ եղել են գրանտեր, եղել է ինչ որ բարեփոխման ծրագիր, ոնց համար ինչ որ տվյալներ են պետք եղել, այդտեղ էլ, բայց դա բոլորը դրվագային են։ Կենտրոնացած, հետևողական, ռազմավարական, հետազոտական կենտրոն կրթության ոլորտում Հայաստանում չի եղել 30 տարի եւ այս պահին մենք բացարձակապես տեղյակ չենք իրապես թե ինչ խնդիրներ կան առաջնահերթ որ մենք պետք է լուծենք հիմնվելով իրական տվյալների վրա մեր բոլոր այսպես ասեմ դրա մասին կարծիքները հիմնականում հենված են մասնագետների էքսպերտների դիտարկումների վրա որոնք պետք չի թերագնահատել դրանք դարձյալ բավարար կարևոր են Եվ ես պետք է ասեմ, որ ընդհանրապես դարձյալ կրթության գիտության մեջ շատ մեծ տարբերություն կա այն ենթադրության միջև, որ անում է սկսնագիտականը, եւ այն ենթադրության եւ այն ենթադրության, որը կատարում է փորձառու գիտնականը, որը ունի մեծ հետազոտության փորձ, բազմաթիվ աշխատանքների ծանոթ է, բազմաթիվ գիտնականների հետ վաղուց շփվում է եւ համագործակցում է եւ այլն, իր պատկերացումները, որքան էլ իրենք այսպես թե այնպես սուբյեկտիվ ոլորտի մասին, որը կրթություն է, արդեն բավականին հիմնավոր է, որպեսզի մենք կարողանանք այս պարագայում հենց դրանց վրա հիմնվելով գնանք առաջ։ Մենք այդ ոնց որ այդ հենքը չենք ստեղծել։ Մենք չունենք Հայաստանում բավարար քանակի մասնագետներ կրթության ոլորտի, որոնք ելնում են ոչ թե իրենց սեփական պատկերացումներից, այլ տարիներով կատարված հետազոտություններից, դրանց հիման վրա արված նախագծերից, այդ նախագծերի արդյունքներից եւ այլն։ Սա է մեր հիմնական խնդիրը այս ոլորտում իմ պատկերացմամբ, եւ դրա լուծումը ոնց որ թե տրված է հիմա ոնց որ քրթության զարգացման ազգային կենտրոնն է ստեղծված, որը դա պետք է անի։ Սակայն մի բան է ստեղծել կենտրոն, այլ բան է դա կայացնել։ Եվ կարծում եմ, որ այստեղ մեծ աշխատանք կանելու այդ կենտրոնի ղեկավարների պարագայում, այդ կենտրոնի հետ կապված ես մի մտահոգություն ունեմ, եթե մտահոգությունս բացահայտում եմ, ասել եմ, որ այն փաստացի գտնվում է նախարարության ենթակայության ներքո, որը օպից խալ է։ Այդպես չի կարելի անել, չի կարելի ենթարկել անկախ հետազոտական զարգացման կառույցը գործադիրին, որը շահագրգիռ է ունենալ որոշակի եզրակացություններ, որոշակի տվյալներ ընթացիկ հաջողությունների մասին եւ այլն, եւ որը կարող է ցանկացած պայն քաղաքական ճշտում գործադրել այդ ամենը ստանալու համար։ Մենք գիտենք դա ինչպես է արվում, գիտենք ինչ արդյունքներ դրանից լինում։ Ցանկացած երկրում, եթե մենք ուզում ենք ստեղծել զարգացած զարգացման կառույց, այն պետք է լինի ընթացիկ քաղաքական ընթացքներից այս քաղաքական ցիկլից ամենից անկախ, այն պետք է իսկապես զբաղվի ու եւ աշխատի ռազմավարական հորիզոնի վրա, եւ դրա համար անհրաժեշտ է, որ այն անկախ լինի գործադիրից եւ հիմնվի, ինչպես գիտության ակադեմիան է, հիմնվի իրապես փորձառության վրա, հետազոտությունների վրա, գիտնականների վրա, այդ դրա վրա ոչ թե օգտագործի քաղաքական լծակները կամ դառնա քաղաքական լծակներով օգտագործվող կարծ։ Դա իմ մտահոգությունն է, որ ես ունեմ դրա շուրջ։ Հարցություն Սերոբ։ Տեսեք, այս հետազոտությունների հարցը շատ հետաքրքիր է եւ որոշ տարիներ առաջ ես էլ էի շատ ոգևորված հետազոտություններով, բայց առիթ ունեցել եմ մի շարք հետազոտությունների մասնակցել եւ որպես կատարող եւ որպես այսպես մարդ, որի հետ հարցազրույց են արել կամ կարծիք են հարցրել։ Գիտեք ինչն է խնդիրը, մեզ մոտ այդ հետադարձ կապի մեխանիզմը ճիշտ չի աշխատում, այսինքն երբ որ դու հետազոտություն ես անում եւ ուզում ես հասկանալ իրականությունը, քեզ խափում են, չեն տալիս իրական պատկերը, ինչի որովհետեւ Հայաստանի պրոբլեմներից մեկն էլ կրթության դա խնդիրները քողարկելն է։ Երկրում կա անապահով վիճակ եւ մարդիկ վախենում են խնդիրներից բացահայտ խոսել։ Եվ հիմա եթե դու հետազոտություն ես անում, մարդուն հարց ես տալիս, ինքը չի ասում իրական խնդիրը։ Ինքը չի նկարագրում իրական վիճակը, որովհետեւ մի հատ շատ հետաքրքիր ձևակերպում կա, որովհետեւ եթե ինքը ասի իրական խնդիրը, իրան կարող ասեն կներես, բայց մենք քեզ հենց վճարում ենք դրա համար, որ այդ խնդիրը չլիներ։ Այսինքն, երբ որ ճշմարտությունը ասելուց կախված է իմ աշխատավարձը
եւ աշխատանք կորցնելու սպառնալիքը ես երբեք չեմ ասի ձեզ այդ ճշմարտությունը որտեւ հենց ասեցի ինձ ասել են ոնց բա եթե տենց է դու ինչ ես անում այստեղ հա մենք ունենք այդ իրավիճակը որ մարդկանց եւ ձեռնտու չի ճիշտ ասել որտեւ հենց ասես պրոբլեմա ունենալու բայց մյուս եւ հետեւաբար մեզանում անցկացված հետազոտությունները, որքան էլ ասենք դրանք վարպետորեն են անցնում, հա, որտեվ ունենք, այո, լավ սոցիոլոգներ կան, լավ մեթոդներին տիրապետող մասնագետներ կան, որոնք դրսում կրթություն են ստացել հայտնի համասարաներում, բայց միևնույն է, եթե ես ինչ-որ մի բան իմ մեջ կա, ու ես չեմ ասում, դուք հլա չի ստեղծվել էլի այդ սկաները, որ կարողանաք իմ միտքը կարդալ Հիմա փորձում են մարդու ուղեղը նկարել, հասկանալ, բայց հələ չի ստեղծվել, որ բովանդակությունը իմ մտածածի դուք տեսնեք։ Դե համար դուք ինչքան էլ հարցեր տաք, ես միևնույնն է կարողանալու եմ թաքցնել իրականությունը։ Այսինքն այդ անգլերենով ասած այդ feedback loop-ը չի աշխատում, այսինքն դու չես տանում այն problem-ները, որոնք դնես ու հետո լուծես։ Դու դնում ես ուրիշ բան ես անում։ Նայեք, օրինակ, եկեք նայենք Teams-ը, հա, Teams-ը դա միջազգային ստուգատես է, որին Հայաստանը արդեն մոտ 18 տարի մասնակցում է, եւ դա անցկացվում է մաթեմատիկա, բնագիտություն առարկաների 4-րդ ու 3-րդ դասանցիների համար։ Հիմա 18 տարվա ընթացքում Հայաստանը մասնակցել է 5 անգամ։ Եթե դուք նայեք Հայաստանի ցուցանիշները, ուղղակի հետաքրքիր են։ Մի տարի լավ ենք, այսինքն 4 տարի հետո իշնում ենք։ 4 տարի հետո բարձանում ենք, 4 տարի հետո իշնում ենք։ Այսինքն 2015 թվի արդյունքները շատ վատն էին, 2019-ին ահագին լավացավ։ Հիմա հնարավոր է 23 թվականին էլի վատանա։ Այսինքն իմ տպավորությամբ ստացվում է այնպես, բայց ո՞նց է տենց հնարավոր։ Հիմա մենք կամ լավանում ենք, կամ վատանում ենք, տենց ո՞նց ենք։ Ես չեմ զգում, որ ասենք 15 թվին իրավիճակը վատ էր, 19 թվին ինչ-որ 15-ից 18 թվերին Հայաստանում այնպիսի բաներ եղան, որ 19 թվին աճ ունեցան։ Ես այդպիսի բան չեմ տեսնում, նույնը իմիջայլոց կա նախկին տարիներին։ Հետևաբար ես ենթադրում եմ, որ գուցե մի տարի ստացվել է ինչ-որ բախտներ ես բերել, մյուս տարի չի բերել, կամ ինչ-որ մի տարի օգնել են, մի տարի չեն օգնել։ Գիտեք նաև, որ Հայաստանը 2007 թվի Teams-ի հետ կապված պրոբլեմ ունի, այսինքն արդյունքները չեն ճանաչվում, կեղծված են, եւ դրա համար իհարկե ես հավատում եմ հետազոտություններին։ Բայց որպեսզի հետազոտությունները արդյունք տան, մենք եթե դուք գնում եք բժշկի, բժիշկը ձեզ հարցեր է տալիս, դուք իրան ասում ես տեղը ցավում ա, դու ասում ես չէ, բայց իրականում ցավում ա։ Արդեն դու բժշկին էլ կարող ես ապակողնորոշել շատ հարցերը։ Հիմա նույնը դա է, ես չեմ կարծում, որ մենք ունենք մի իրավիճակ, որ հետազոտություններով կարող ենք բացել մեր խնդիրները։ Դրա համար, որտեղ այդ խնդիրները շատ խնամքով թաքցվում են, քողարկվում են։ Շնորհակալություն։ Վերջի հարցը ինքոմից, դրանից հետո կանադառնանք մեր ուղդիների հարցերին, եթե լինեն։ Մենք մեծերս ինչպես կարող ենք երեխաների մոտիվացիան բարձրացնել կրթության հանդեպ։ Երևի խոսենք Edutainment եւ lifelong learning գաղափարների մասին Արամ դուք դես սկսեք հերթովի։ Ներեք edutainment ասիք։ Ահա edutainment այո։ Իմ պատկերացմամբ մենք պետք է ոչ թե երեխաների մոտիվացիան կրթության նկատմամբ բարձրացնենք, այլ չկոտրենք սկզբից։ Մեր հիմնական խնդիրը սկսում է նրանից, որ ժամանակակից դպրոց եւ ժամանակակից կրթական մոտեցումը ինքը շահագործում է երեխայի բնական հետաքրքրությունը եւ գնալով ոնց որ մաշեցնում է այդ հետաքրքրությունը գնալով ապա մոտիվացնում է երեխան
դրան լուծումներ կան, ես չեմ ասում, որ այսպես ասեմ, երեխային պետք է մատուցել միայն այն, ինչ երեխային դուր է գալիս, կամ հետաքրքիր է։ Չէ, երեխան պետք է սովորի, սովորել այն, ինչ որ իրեն ինքան էլ դուր չի գալիս սովորել, որտեղ դա կարևոր դա առաջինը դա կարևոր հմտություն է, բայց նաև երկրորդը դա միակ միջոցն է ունենալ բազմակողմանի իմացություն, այլ ոչ թե նեղ կամ այսպես ֆրագմենտացված։ Բայց միևնույն է, մենք պետք է ավելի ճիշտ բալանս գտնենք, որտեղ համար մեկ խնդիրն է մեզ մոտ, որ այս պահին բալանսը շատ է շեղված դեպի տարտադրանք, այլ ոչ թե երեխայի բնական հետաքրքրությունը չկոտրող ճիշտ process կրթական, որը ոնց որ իրենց արթուն է պահում դեպի շարունակական ինքնակրթվելը, որ երեխային ոնց բնազդաբար հատուկ է դա, երեխան փոքրուց ձգտում է դրա։ Երկրորդ բանը, որ մենք չունենք, իսկ այլ հասարակություններում դա ավելի վստահորեն կա, դա այն է, որ երեխան ուզում է լինել մեծ։ Չկա երեխա, որ չի ուզում մեծանալ։ Եթե երրորդ դասարան երեխային ասեք, որ վաղվանից ինքնուրույն նստելու առաջի դասարան, իր համար դա կլինի ծանրագույն ստրես։ Եթե ասեք, որ վաղվանից ինքնուրույն հինգերորդ դասարան, ինքը կարող շատ վախենա, բայց շատ ուրախանա, որտեղ իր համար դա աճ է դեպի մեծ դառնալը, որը իր ցանկությունների ձգտումն է։ Դա նշանակում է, որ երեխաները ուզում են նմանվել մեծահասակներին։ Եվ եթե մեծահասակ այն մարդն է, որ ամեն օր սովորում է, ինչ-որ բաները իմանում, պատմում է, ցույց է տալիս, որ իր մոդել չի ստացվում, որ ինքն էլ կարող է, ասենք, սխալվել ու դրան շատ չի նեղվում, ոգևորվում է եւ այլն, եւ այլն, երեխան դա կկրկնի ուղղակի, որտեվ մեծ լինելը դա է։ Մեծ լինելը շատն ոչ թե ծխելու հայուելն է, այլ այդ վարքագիծն է։ Մենք պետք է մեր մեծ ճիշտ մեծ լինելով նաեւ ցույց տանք օրինակ։ Եվ երրորդ բանը, որը շատ ուժեղ կոտրում է երեխաների մեջ սովորելու ցանկությունը, դա պատիժն է սխալների համար։ Երբ որ մենք երեխաներին պատժում ենք սխալների համար, մենք կործանում ենք, կոտրում ենք գնալով հիմնական շղթան ոնց որ սովորելու, որը սխալվել, վերլուծել, սովորելն է։ Մարդ այդպես է սարքած, իր ուղեղը այդպես է աշխատում։ Ու հետաքրքիր է, որ ընդհանրապես դա նշանակում է նաև ռիսկի գնալ։ Բայց մարդու գոյատևման համար դա այնքան կարևոր շղթա է, որ ոնց որ այդ կենսաբանական մեխանիզմը ռիսկից խուսափելու ավելի ցածր կարևորություն է ունենում մարդու մոտ, քան ռիսկի գնալ, որպեսզի նոր բան սովորեր։ Եվ մենք դա գիտենք, մարդը դա ընդհանրապես անում է։ Ու մենք փաստորեն դա ենք կոտրում երեխայի մոտ, պատժելով սխալի համար։ Դպրոցը պետք է լինի այն տարածքը, որտեղ երեխան կարող է անվտանգ սխալվել։ Դպրոցը պետք է տարածքը, որը պետք է խրախուսի երեխային սխալվելը եւ չնեղվի, եւ չնեղի երեխային, թե երեխայի մոտ չի բան չի ստացվել։ Այլ ոգևորի, որ ոչ փորձի կստացվի, որտեւ այդպես է։ Մի փորձելով հավանաբար չի ստացվում, 10 փորձելով կարող է ստացվի, կարող է չստացվի 20 անգամ փորձի։ Բացի դրանից շատ կարեւոր է աշխատել կամային հատկանիշների վրա։ Իսկ կամային հատկանիշների լավագույն իրագործման կամ զարգացման մեթոդը սպորտն է, որ երեխային դուր է գալիս։ Էլի դարձյալ մի բան, որ երեխային դուր է գալիս, դու կարող ես օգտագործել, որպեսզի երեխային մոտ ձևավորես այն անձնային հատկանիշները, որոնք կօգնեն իրեն հաղթարել պահի թուլությունը, հաղթարել ծուլությունը, վախը, որտեղ ծուլությունը և վախը նույն բանն է փաստացի։ Այդ եւ գնալ առաջ մեզ մոտ մարմնամարզությունը, մարմնական ոնց որ այդ ֆիզիկական առողջությունը ընդհանրապես դարձրած է ամբողջ կրթական համակարգը հասարակության մեջ դարձրած, դրված է 100-րդ տեղում։ Մենք դա չենք արժևորում, եւ դպրոցներում ֆիզկուլտուրա առարկան ամենաջրվող առարկան է, որը ոչ ոք ուշադրություն չի դարձում, երեխեք են վազվզում են, ոչ ոք դեր չի կանգնում այդ երեխին եւ չի զարգացնում այդ կամային հատկանիշները։ Այսպես ինքնահոսի նման գնում է։ Մի խոսքով էլի կարող եմ տարբեր բաներ ասել, բայց հիմնականը օրինակն է անձնական, ճիշտ միջավայրն է, դա բանը սխանների համար պատժելուց հրաժարվելն է, հակառակը դրա փոխարեն աջակցություն և հետադարձ կապ, որը օգնում է զարգանալ, ձևավորող գնահատումն է, բայց որը նաև պետք է սահմանափակ լինի եւ դրվագային եւ խելամիտ ոչ թե ամեն քայլափոխին, որովհետեւ երեխան նաև պետք է սովորի ինքն իրեն ընկալել իր սեփական եւ սովորել ինքնուրույն սովորել եւ նաեւ չափից դուրս էլ այդպես անընդհատ աջակցությունը երեխաներին
ապակողնորոշումի։ Եվ կամային հատկանիշների զարգացումը, որը կապված է ֆիզիկական ամրության հետ եւ ընդհանրապես հոգեբանական առողջության հետ։ Այս ամենը այսպեսի մի հատ ընդհանուր բան, բայց մի բան էլ ասեմ, միչեվ ոնց որ վերջնական միտքս ամփոփելը։ Տեսեք, զարգացած երկրներում կա միանշանակ կապ, հետազոտությունը այդպես են ոնց ցույց տալիս, երեխայի կրթական մոտիվացիայի եւ ընտանիքի այդպես կայացվածության եւ սոցիալական առումով առաջացած, ոնց որ ավելի սոցիալապես ավելի բարի հաջող ընտանիքները, որոնք ավելի մեծ հաջողություններ են հասել, սովորաբար իրենց երեխաներն էլ շատ ավելի լավ են սովորում, քան սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները։ Եվ դա գալիս է նրանից, որ ծնողները, որոնք չունեն ցեփական ուժային կապման վստահություն, փոխանցում են այդ անվստահությունը երեխաներ, երեխաներն էլ շատ արագ են կոտրվում եւ ոնց որ իրենց մոտ էլ առաջանում է այդ կոմպլեքսը, որ դե ես է ոչինչ չեմ ասի, քանի որ ծնողները ոչինչ չեն ասի։ Այդ խնդիրը կա, դա փաստ է։ Հայաստանում կա մի այլ, եւ ոչ միայն Հայաստանում, հետ խորհրդային պետություններում կա մի այլ հետաքրքիր սինդրոմ, որը բերում է նրան, որ չափազանց կայացած ընտանիքների երեխաները, որոնք կայուն են, հանգիստ են ապրում, ապահով վիճակում են, դարձյալ շատ ապամոտիվացված են։ Եվ դա գալիս արդեն այլ բանից, որտեղ այդ երեխաների մոտ կա ծնողներից փոխանցված վստահություն, որ ինչ էլ իրենց հետ լինի, ծնողները իրենց հարցերը կլուծեն։ Եվ չկա զգացողություն, որ իրենք պատասխանատու են սեփական կյանքի համար ամբողջապես, եւ ծնողը ոչ թե նրա համար է, որ իր հարցերը լուծի եւ իրեն երջանկացնի, այլ ընդհանրապես ներդրում է անում իր կրթության մեջ, որից հետո ծնողը պետք է հետ քաշվի եւ ասի, գիտես ինչ, դու արդեն 18 տարեկան ես, դու քո գլխի տերն ես, գնա ինչ ուզում ես արա։ Եվ դու դեռ հələ պետք է, ինչպես ասենք, Ամերիկայում եկամ, Անգլիայում եկամ, շատ երկրներում, դու պետք է արժանաս ժառանգություն ստանաս։ Գնա աշխատիր, արի տեսնեմ, ում կտամ քեզ, թե պատահական մեկին, որը իմ տեսակից ավելի արժանի է քան դու։ Այդ մտածողությունը երեխաներին դրդում է դեպի կայանալը։ Իսկ մեզ մոտ դա էս ուղակի կոչ եմ անում մարդկանց, որոնք հասել են հաջողության, այդ գեր ապահովությունը երեխաներին հատկացնելը, այդ գեր հոգացությունը իրենց մասին, իրենց ոչ բավարար այսպես ծնողական ուշադրության դիմաց նվերներ տալը, որպեսզի իրենք ոնց որ չնեղվեն եւ այլն, այդ ամենը բերում է նրան, որ նաեւ մենք ունենք մի լայն սեգմենտ երեխաների, որոնք լայն ասած հարաբերական են, այդքան ապահով ընտանիքներ Հայաստանում չկա, բայց ցավոք այդ սեգմենտը կա, որը էլի ապամոտիվացված երեխաները զուտ ծնողական վերաբերմունքի պատճառով։ Եվ մեջտեղում միայն կա մի որոշ տեսակ երեխաների, որոնք ընտանիքից ստանում են այդ աջակցությունը հոգեբանական, ունեն զգացողություն, որ իրանք պարտավոր են կանալ, որպեսզի իրենք կարողանան ապագայում ինչ-որ բան անեն կյանքում, որտեղ չեն զգում, որ ծնողը միշտ իրաց մեջքին կարող է այդպես ամուր կանգնած լինել, բայց նաև ունեն բավարար սեփական փորձ, որը ցույց է տալիս, որ կարելի է կրթության միջոցով կայանալ, եւ իրենց առջև կան ծնողներ, որոնք այդպես կարեցել են եւ այլն։ Եվ մեր նպատակը պետք է լինի այն, նորից վերադառնալով, որպեսզի սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին համոզենք եւ ապացուցենք, որ իրենք կարող են։ Իրենց մեջ այդ բանը, այդ սեփական ուժերի նկատմամբ բացարձակ անվստահությունը ինչ որ ձևով փոխենք։ Դա կարևորագույն խնդիրն է, այդ խնդիրը ասեմ աշխարհով մեկ կա, այնպես չէ, որ դա միայն Հայաստանի խնդիրն է, բայց ցավոք նաեւ աշխարհով մեկ այն խնդիրը, որ վաղը մյուս օրը այդպես չկայացած մարդիկ ուղղակի դառնալու են սոցիալական բեռ, որովհետև անգամ իրենց աշխատանք գտնել կլինի անհնարին, ամեն ինչը փոխարինվի ավտոմատացված համակարգերով եւ իրենց աշխատանքի կարիքն է չլինի։ Մոսկով այս տեսակետից ես կարծում եմ, որ կան ճանապարհներ մոտիվացիան բարձրացնելու, իրենք բավականին հասկանալի են, բայց այստեղ ասեմ, որ որոշ հետազոտություն պահանջում է, ես իդեպ ընդունում եմ Սերոփի ասածը, ամբողջապես ես գիտեմ այդ խնդիրը, գիտեմ որ կա, բայց կարծում եմ, որ կան հետազոտություններ, որոնք ամեն դեպքում հնարավոր են անել օբյեկտիվ դաշտում, որովհետև կան մարդիկ, որոնք պատրաստական են կիսվել իրենց դիտարկումներով, խնդիրներով եւ այլն։ Այսքան։ Շնորհակալություն Սերոփ, կուզենաք ինչ-որ բան ավելացնել։ Այո, այս շատ կարևոր թեմա է, մեծահասակների հարցը, որովհետև ընդհանրապես իմ կարծիքով մենք կրթական համակարգի բարեփոխումները պետք է սկսենք երկու ծայրերից։ Մեկը մեծահասակների կրթության բարեփոխումն է, մյուսը նախադպրոցական։ Մենք այսօր այդ երկու ոլորտները անտեսել ենք, եւ մեծահասակների կրթությունը, եւ նախադպրոցականը,
Եվ արդյունքում ինչ է ստացվում, ստացվում է, որ մենք մեջտեղի համակարգերն ենք փորձում փոխել, դպրոցը, քոլեջը, համալսարանը, բայց այդ երկու համակարգերը, որոնցից մեկից գալիս է այսպես ասած սերմը, այսինքն նախադպրոցականից գալիս է սերմը, մեծահասակների կրթությունից էլ պետք է գա ոռոքումը. Հիմա մենք, քանի որ նախադպրոցական կրթության ոլորտում լավ չենք աշխատում, մենք երեխայի կյանքի առաջի 6 տարիներին, որոնք ամենաարդյունավետ տարիներ են, այդ սերմը չենք կարողանում զարգացնել. Եվ քանի որ մեծահասակների կրթությունն էլ է վատ վիճակում, այդ սերմը, որ գալիս է առաջի դասարան, մեծահասակների հատվածից էլ ոռոքում չի ստանում և սկսում է չորանում։ Այս պատկերավոր բացատրեմ։ Մեծահասակների կրթությունը ինչի է կարևոր, որովհետև երբ որ երեխաները չեն տեսնում սովորող մեծահասակներ, իրանք էլ չեն սովորում։ Այսօր մեծահասակները մենակ խոսում են փողից աշխատելուց, երեխեքներ են այդպես մտածում, իրանք էլ են սկսում 6-րդ դասարանից սկսում են երեխեքը աշխատել, որտեղ անթատ էտ են լսում, փող, աշխատանք, ասում են լավ, եթե փողն ու աշխատանքն է այս երկրում, մենք էլ աշխատենք։ Ու ստացվում է, որ մարդիկ աշխատում են, բայց ոչ սովորող կա, ոչ գիտելիքների մակարդակը բավարար է ու արդյունքում Հայաստանում բազմաթիվ բարձր վճարվող աշխատատեղեր թափուր են մնում, որովհետև չկան այդ գիտելիքը ունեցող մասնագետները, որտեղ իրանք 6-րդ դասարանում սկսել են ծիրան հավաքել, հետո սուպերմարկետում են աշխատել և այդպես կորցրել ենք այդ երեխային։ Նաև ինչի է պետք, որ մեծահասակները սովորեն, որտև այդ դեպքում իրանք ավելի լավ կհասկանան երեխաների և ավելի հավասար հասարակություն կունենանք։ Մենք մեծահասակները հաճախ վախենում են սովորելուց նաև այն պատճառով, որ իրանք չեն ուզում խոցելի երևալ, որտև երբ որ դու սովորող ես, դու լիքը բաներ կարող չիմանաս, չկարողանաս պատասխանել։ Իսկ մեզ մոտ ընդունված է, որ ոնց, բա մեծը խայտառակ չի լինելու, դրա համար մենք փախնում ենք սովորելուց, որտեղ սովորելու պրոցեսում կարող է մեր թույլ կողմերը բացահայտվեն, իսկ մենք չենք ուզում թույլ երևանք, իսկ ինչու չենք ուզում, նորմալ է, շատ նորմալ է, եթե մարդը շատ բաներ չգիտի, չի կարողանում, այս կարևոր է, դրա փոխարեն ասենք այսօր Հայաստանում ասենք տոն են ստեղծում գրագողերը, մարդիկ, որոնք ոչինչ չգիտեն, բայց ասենք գիտական աստիճաններ ունեն, արտագրելով են ստացել կամ փախել են սովորելուց։ Այս խնդիրները շատ կարևոր են մեծահասակների կրթությունը։ Եվ կառավարման մեջ մի լուծում էլ կարող եմ առաջարկել, մեր կրթական համակարգի կառավարումը պետք է մի փոքր ավելի հոգեբանական դառնա։ Այստեղ կրթությունը բիզնեսի շատ բան ունի սովորելու։ Օրինակ ասենք, չէ, բիզնեսը շատ հաջողությունների հասնում է հոգեբանական հնարքներ կիրառելով։ Օրինակ ասենք, չգիտեմ, $100 ապրանքի գինը դնում են 99 ու 99-ը, կամ իրենց ապրանքը գովազդում են հայտնի ֆուտբոլիստի կերպարով, և մարդկանց վրա դա ազդում է, իսկ կրթության համակարգում կառավարումը տեղի ունենում շատ հին ինդուստրիալ կոպիտ ձևերով, և երեխան հայտնվում է այդ տարբեր օպերացիոն համակարգերի մեջ, ինքը մի կողմից տեսնում է, որ տեղեկատվական տեխնոլոգիաները, բիզնեսը իրան ոչինչ չեն պարտադրում, ավելի հոգեբանական հնարքներով են իր հետ աշխատում, իսկ ահա ծնողները և ուսուցիչները ավելի կոշտ են աշխատում։ Եվ հետեւ ինքը սկսում է արդեն սովորելը չսիրել։ Հետևաբար այսօր մեզ ինչ է պետք, մեզ այսօր նաև պետք է հոգեբանների մի թիմ, նախ պետք է կարևորել հոգեբանության դերը։ Եվ պետք է կրթության հոգեբանականացում ինչ-որ իմաստով կատարել, որպիսի ասենք երեխաների հետ աշխատանքը ավելի հոգեբանական ձևերով լինի և մենք այդ ձևերով կարողանանք երեխաներին նաև գրավել և բերել դեպի ու սովորելու դաշտ։ Օրինակ ասեմ, շատ հասարակ պրիմիտիվ օրինակ եմ բերում,
Ինչու մենք մենք հաճախ երեխաներին ասում ենք դու չգիտես, չես կարողանում, չի ստացվում քո մոտ։ Իսկ չենք կարող ասենք դու դեռևս չգիտես, դեռևս չես կարողանում, դեռևս չի ստացվում, հա։ Այս 5 տարից բաղկացած մեկ բառը կարող է շատ մեծ ազդեցություն ունենալ, որտեղ երեխան, երբ որ դու իրան ասում ես դեռևս չգիտես, ինքը մտածում է, որ փաստորեն դու իրա հետ հույս ես կապում։ ISPC փոքր բաները երբեմն ավելի մեծ ազդեցություն են ունենում, քան ասենք մեծ խոշորամասշտաբ տոտալ ռեֆորմները, որոնք վերջում այդքան էլ էական ազդեցություն չեն ունենում։ Եվ միշտ պետք է հիշենք Toyota-ի հայտնի պատմությունը, ինչպես Toyota-ն դարձավ հզոր ընկերություն եւ հաղթեց ամերիկյան ավտոշուկային, իհարկե հետագայում նաեւ հետընթաց եղավ, որտեւ Toyota-ն չհասցրեց իր մարդկային ռեսուրսը արագ աճեցնել, որպեսզի այդ փոփոխության տեմպին դիմանա, բայց Toyota-ի պատմությունը շատ հետաքրքիր է, իրանք հաջողության հասան հետեւյալ պարզ պատճառով։ Toyota-ում հնարավորություն տվեցին բոլոր աշխատողներին խոտանի հայտնաբերման դեպքում անջատել գործարանի հոսքագիծը։ Այսինքն շարքային բանվորը տեսնում էր խոտան, անջատում էր հոսքագիծը։ Այսինքն իրանք ընդամենը հոգեբանական հնար կիրառեցին մարդկանց ներգրավելով, ներառելով այդ արտադրական process-ների մեջ։ Եվ մարդիկ, երբ որ ներգրավեցին, հասկացան, որ էջ կարևոր չի ինքը շարքային է, թե top manager, եւ մարդիկ, երբ որ տեսան, որ իրենց կարևորում են, ավելի լավ սկսեցին աշխատել։ Եվ պարզվեց, որ եթե դու փոխում ես մարդկանց հարաբերությունները, փոխվում է նաեւ քո, այսպես հիմա կրթության ոլորտում շատ ընդհանրաց է, վերջնարդյունքներն են սկսում փոխվել։ Հիմա եթե մենք ուզում ենք լավ վերջնարդյունքներ ունենալ կրթական համակարգում, այս process-ները պետք է փոխենք, մենք պետք է օգնենք ուսուցիչներին, որ իրենք ավելի հոգեբանական եւ հմուտ ձևերով փորձեն երեխաների հետ աշխատել։ Շնորհակալություն։ Մենք բավականին շատ հարցեր ենք ստանում, ես սկսեմ կարդալ, որին որ չհասցնենք, կարող ենք հետո ոնց որ ոչ էս արցած քննարկության ոնց որ ռամկայում քննարկել։ Տիգրան Շահինյանը հարցնում է, թե ինչու չի կարելի ուժեղացնել համագործակցությունը զարգացած կրթական համակարգ ունեցող երկրների հետ փորձի փոխանակման եւ նոր մոտեցումների ձեռք բերման համար։ Ո՞վ կարող է պատասխանել։ Ինչու չի կարելի, շատ լավ է կարելի։ Կարելի է։ Գիտեք, կարելի է, բայց այդտեղ պետքա նաեւ ի նկատի ունենանք մեր առանձնահատկությունները, որովհետև կրթական բարեփոխում չես կարող ներկրել։ Կրթական բարեփոխում պետք է կառուցես եւ աճեցնես։ Այսինքն անշուշտ մենք պետք է նայենք այլ երկրներում ոնց են լուծվում այս կամ այն խնդիրը, բայց մենք միշտ պետք է ի նկատի ունենանք, որ գուցե դա Հայաստանում չաշխատի։ Ես համաձայն եմ։ Ավելացնեմ, որ ցանկացած համագործակցություն աշխատում է միայն այն դեպքում, երբ որ ինքը փող օգտակար է, փող շահութաբերել է, դու չես կարող համագործակցել այլ կրթական համակարգի հետ, զուտ օգտագործել իրենց ռեսուրսները, ժամանակը, մասնագետներին եւ այլն, ոչինչ չտալ։ Եվ դա է նաեւ սկզբունքը, որ մենք պետք է հիմա փոխենք մեր ուղեղում, որ մեր կրթական համակարգի բարգա մենք պետք է հավակնություն ձեռք բերենք։ Մենք չպիտի վզնես ծռած միշտ համարենք, դե որ Հայաստանը դատապարտված է ունենալ վատ կրթական համակարգ, որ մենք դատապարտված ենք ունենալ վատ դպրոցներ։ Եթե դու անգամ ունես 10 լավ դպրոց, դու այդ 10 լավ դպրոցով պիտի գնաս ու բոլորը հետ շփվես եւ ասես եկեք տեսեք ինչպեսին է։ Դες ասեմ, նա Ռուսաստանում հայկական կրթական համակարգ ունի շատ լավ համակարգի համբավ։ Ինչու՞, որտեվ իրենք լսել են մի քանի դպրոցների մասին, որոնց մասին լավ կարծիք ունեն եւ դրանով իրենք ենթադրում են, որ բնականաբար նաեւ բոլոր դպրոցները շատ լավն են եւ այստեղ գալիս են այսպեսի անընդհատ կրթական այսպեսի բաներ, տուրիստներ, որոնք գալիս են նայեն, թե ինչ կա Հայաստանում։ Ասած նայն է, որ այդ հավակնությունը մենք պետք է ձեռք բերենք եւ այդ դեպքում համագործակցությունը իրատեսական է։ Այդ դեպքում մարդիկ ոչ միայն
մեզ անդադ մատնացույց կանեն, նաև սովորեցնել, դա եւ դանշակում է, որ պետք է ոչ թե համագործակցել առաջնահերթորեն ամենազարգացած երկրների հետ, օրինակ Ֆինլանդիան արդեն հոգնել է, որ անդադ իրենց մոտ գալիս են, արդեն այդ դպրոցները հերթագրում են, արդեն սկսել են գումար դրամալ վերսներ եւ այլն, այլ պետք է համագործակցել քո խնդիրները կամ քո նման խնդիրներ ունեցող երկրների հետ, որտեղ իրար հետ առաջ գնալ շատ ավելի հեշտ է։ Մենք օրինակ ժամանակին այբը շատ սերտ համագործակցություններ հաստատել Նազարբայևի ինտելեկտուալ դպրոցների հետ, որը այսպեսի Ղազախստանում կրթական բարեփոխումների առաջնորդն է եւ աննե լոկոմոտիվն է եւ շատ փոխշահավետ էր դա, որտեղ երկուսը նույն խնդիրներն էինք անդադ տեսնում, նույն բարդությունների հետ էինք հանդիպում եւ մեկս մյուսին խորտալով առաջ էինք գնում։ Նույնը Ռուսաստանի հետ կարելի է համագործակցել։ Սովորել կարելի է ցանկացած մեկից, ու սովորել սխալներից շատ հաճախ շատ ավելի արդյունավետ է, քան սովորել հաջողությունից։ Հաջողությունը կարող է դու չհասկանաս, թե ինչու եղավ, եւ ինքն է քեզ չի կարողանա բացատրի, ինքը ընդամենը ենթադրություն կարող է քեզ ներկայացնել, իսկ այս սխալը սովորաբար շատ հստակ երևում է, ինչ արեցիք, ինչ ստացվեց, եւ դու կարող ես հետեւություններ առնել դրանից։ Այնպես որ այո, պետք է համագործակցել, եւ ասեմ, ոչ մի կրթական համակարգ չի կարող ինքնուրույն զարգանալ առանց համագործակցելու, առանց անդադ բրբտելու, հետազոտելու ինչ է կատարում։ Ճապոնացիները ունեն բավականին լավ կրթական բարեփոխումների փորձ, բայց խոստովանում են, որ այս բարեփոխումների հիմնական մասը իրենք ստացել են որպես գաղափարներ, որպես հստակ մեխանիզմներ Ամերիկայի գլխավոր հետազոտական, այսպես ասեմ, ինստիտուտների փորձից եւ Ամերիկայի դպրոցներից, որոնք չկարողացան դա իրականացնել հետեւականորեն, իսկ ճապոնացիները կարողացան։ Հայոց Սերինե Ասլանյանը կուզենար լսել ձեր կարծիքը ուսուցիչների կամավոր ատեստացիայի վերաբերյալ։ Սերով հաստատ լավ կարծիք ունեցա, ինձ գիտեմ, արդեն արդյունքել եմ բազմիցս։ Չէ, ես ասեմ, որ այս կամավոր ատեստացիայի հարցը դրական է այն իմաստով, որ ուսուցիչների մի որոշ խումբ հնարավորություն կունենա ավելի մի փոքր ավելի բարձր վարձատրվել, ասա դրական կողմն է, բայց իհարկե հաճախ մենք ունենք ուսուցիչներ, որոնք մի քանի առարկա են դասավանդում, եւ եթե ինքը մի առարկայի գծով կամավոր ատեստավորվում, իր աշխատավարձը բարձանալու է միայն այդ առարկաների մասով, ինչը կարող է շատ փոքր գումար լինել։ Բայց ես փորձեմ այս հարցը մի փոքր ավելի մեծ բանով տեսնել, մեծ համատեքստով։ Այս ծրագիրը լավ է միայն այն իմաստով, որ որոշ ուսուցիչներ կստանան բարձր աշխատավարձ, մեկ, եւ լավ է այն իմաստով, որ որոշ մարդիկ, որոնք նոր են ուզում ուսուցիչ դառնալ, իրենք կմտածեն, որ շատ լավ, եթե ես ուսուցիչ դառնամ, կա հույս, որ ես կստանամ 150,000 աշխատավարձ, այսինքն բարձրանում է աշխատավարձի նշաձողը, որտեղ մարդիկ երբ որ ինչ-որ մի համակարգ են մտնում, իրենք նայում են այս համակարգում ամենաբարձր աշխատավարձի ինչքան է, հա, եւ ինչքան մարդու է հասանելի։ Դրա համար հիմա ասենք 108,000 է, ենթադրենք մեկ դրույքը, այս փոփոխության արդյունքում կարող է դառնալ ասենք թե 160,000, եւ որոշ մարդիկ ասեն, լավ է 160,000 կուզենամ աշխատել։ Բայց մնացած առումներով այս ռեֆորմը լուրջ խնդիրներ ա բերելու, ինչու, որովհետև նախ շատ դժվար է ասել ով է լավ ուսուցիչը, եւ արդյոք ճիշտ է, որ մենք բարձր աշխատավարձ ենք տալու այն ուսուցիչին, որը առարկայից լավ թեստ ա տվել, որտեվ կարող է ինքը շատ լավ հանձնում այդ թեստը, բայց դասարանում չի կարողանում լավ աշխատել, մեկ ուրիշը գուցե ավելի ցածր ա ստանում, բայց ավելի լավ է աշխատում դասարանում, հա, այսինքն այս ձևով մենք ասում ենք, որ մենք խրախուսում ենք առարկան իմացող ուսուցչին, ինչը իհարկե կարևոր է, բայց հաճախ հնարավոր է, որ առարկան իմացող ուսուցիչը լավ չկարողանա դասավանդել իր առարկան, եւ այստեղ կարող է դպրոցում առաջանան որոշակի մրցակցային հարաբերություններ, որ մի փոքր խումբ ուսուցիչներ ստանում է բարձր աշխատավարձ, մյուսները մի քանի միավորի պատճառով, ասենք մեկը ստացել է 81 միավոր եւ ստանում է թավելավճարը, մյուսը ստացել է 79 միավոր, չի ստանում, եւ իրականում գուցե այդ 79 միավորով ավելի լավ է դասավանդում,
գուցե մենք իրան ասենք, չգիտեմ, կոտրում ենք այդ ձևով, գուցե դպրոցում ինչ-որ մրցակցային բան ալին։ Եվ այստեղ միջազգային փորձել կա, ասեմ, սրա հետ կապված, եւ այս միջազգային հետազոտությունները ասում են, որ ընդհանուր այս համակարգը կրթության որակի վրա շատ չի ազդում։ Այսինքն մենք այս քայլից չենք կարող հույս ունենալ, որ արդյունքում Հայաստանում կրթության որակը կբարձրանա համակարգի։ Ինչու՞, որովհետև ենթադրենք քո ուսուցիչների 10 կամ 20% ատեստավորվեց եւ կամավոր եւ ստացավ այդ հավելավճար։ Բայց չէ՞ որ մնացած 80% ուսուցիչները էլի դասավանդում են։ Այսինքն մենակ այդ 10-20%-ով չի որոշվում կրթության որակը, մնացած 80%-ը 80%-ի կյանքում ոչ միայն բան չի փոխվում, այլև իրենք կարող են ձեռք բերել պարտվածի, ձախողվածի սինդրոմ, ինչը կարող է իրանց մղել ավելի վատ աշխատանքի։ Այս է խնդիրը, եւ իհարկե շատ հիմա որոշակի անորոշություն կա ուսուցիչների շրջանում, թե ինչ հարցեր են իրենց տրվելու։ Եվ սա է պատճառներից մեկը, որ դիմորդների թիվը քիչ է, մոտ 1300 քանիս, Տեր նախարարությունը կանխատեսել է շուրջ 2100 դիմորդ։ Մարդիկ չեն դիմում, նաև որտեղ չգիտեն ինչ են հարցնելու։ Ասում են դասագրքերի, շատ լավ, բայց դասագրքերը երկուսն են այդ առարկայի։ Ո՞ր դասագրքից։ Մյուս խնդիրը հնարավոր է ես ասենք 50 տարեկան եմ, 55 տարեկան եմ, դավ ուսուցիչ եմ, բայց մի քիչ հիշողությունս տարիքով պայմանավորված լավ չէ։ Ա մյուս ուսուցիչը 30 տարեկան է եւ ինքը ավելի է այդ իմաստով լավ է հիշում, որ գրքի որ տողում ինչ է գրած։ Հիմա գնացինք թեստի, բայց ինքը ինձնի շատ է հավաքում, հա, բայց արդյոք ինքը շատ է հավաքում, որտեղ լավ ուսուցիչ է, թե շատ է հավաքում, որտեղ ինքը երիտասարդ է, ավելի լավ է անգիրան։ Օրինակ տնորենների հետ կապված մենք այդպիսի խնդիրներ ենք ունեցել տարիներ առաջ։ Հոյակապ տնորենը պատկառելի տարիքի կտրվեց, որտեղ ինքը այդ թեստերը չէր կարողանում անգիրանել։ Փոխարենը մարդը, որը սկսնակ էր, դրեց անգիր արեց, գնաց այդ փորձառու տնորենից 2 անգամ շատ միավոր հավաքեց։ Ես եթե կարելի է 2 խոսք ավելացնեմ, Սիրոպի մտահոգությունները ես նաև կիսում եմ, սակայն եթե այս բարեփոխման տրամաբանությունը մեջ է վերջ տարվի, ապա դրա նպատակը իմ պատկերացմամբ գոնե այնպես ինչպես սկզբում դա մտածվել էր մի քանի տարի առաջ, դեռ կարծեմ 17 թվականին, դա այն էր, որ այդ ատեստավորումը մի ինչ-որ պակ դառնա պարտադիր, եւ բոլոր ուսուցիչները ստիպված կունեն դա անցնել։ Հիմա այն կամավոր է, նախատեսված է, որպեսզի ոնց որ ամենահերոսները փորձեն և գնալով համակարգային դեռ առանց մեծ ճնշման, առանց պոտենցիալ այսպեսի պատ դնելու իրենց առջև, իրենց հնարավորություն տրվի տարիների ընթացքում աշխատել սեփական կարողությունների զարգացման վրա և գան հասնենան հանգրվանի, երբ որ մի օր պետությունը ասել է՝ լավ, ուսուցիչներ ջան, պարտադիր եմ։ Ասեմ, որ հետազոտությունները ցույց են տալիս, որ կա շատ մեծ կա պարարկայական ուսուցիչ առարկական գիտելիքների և երեխաների կրթական արդյունքների միջև, կորելացիան բավականին մեծ է։ Մանկավարժական գիտելիքների մոտավոր նույն մանկավարժական հմտությունների պարագայում անուսիչները ավելի խոր գիտեն առարկան, սովորաբար իրենց մոտ երեխաները ավելի հետաքրքրված են, շագրգված են, ոգևորված են, որովհետև ստանում են հարցերից հարցերի պատասխան, իրենց մտածողությունը ավելի բաց է առարկայի մեջ, որտեղ ուսուցիչը տիրապետում է առարկան եւ կարողանում է երեխաների մտածողությունը բացել, չի վախենում երեխաների հարցերից, վստահ է իրենց գումարանում եւ երեխաներին ճիշտ է ուղղորդում։ Այնպես որ եթե դա հենց այդպես արվի, եթե տրամաբանությունը այդպեսին է, ապա կարծում եմ, որ սա կարող է բերել ինչ-որ լավ արդյունքի, նաև կբերի նրան, որ այն ուսուցիչները, որոնք վաղուց արդեն զուտ սոցիալական բեռ են դարձել եւ չեն տեսնում իրենց դպրոցում, բայց մնացել են, որովհետեւ այլ տեղերում իրենց չեն տեսնում, իրենք պետք է ինչ-որ որոշում կայացնեն եւ իրենք ժամանակ կունենան, եթե այս ամենը արվի, ասենք 4-5 տարվա կտրվածքով, իրենք ժամանակ ունենան, ժամանակի ընթացքում համակերպել այն մտքի հետ, որ իրենք պետք է մասնագիտություն փոխեն, պետությունը այդ դեպքում պետք է ստանձնի բնականաբար վերապատրաստում այդ մարդկանց այն մասնագիտությունների, դա կարող ունեն հարակից մասնագիտություններ, պարտադիր չի դա լինի դպրոցից հեռու կամ դպրոցից կտրված, իրենք կարող են օրինակ ստանձնեն դասարանի դասխեկություն,
կամ նման մի բան, որը զուտ բանկավարժական աշխատանք է, կամ գնան աշխատեն այլ կրթական մակարդակում, օրինակ ավագ դպրոցում չկա որ իր տեղը միջին, միշտ դպրոցում է որտեղ ավելի հեշտ կլինի իրեն եւ այնտեղ պահանջները ավելի ցածր են եւ այլն։ Մի խոսքով ոնց որ վերադասավորում կլինի, որի արդյունքում կարող է կրթական արդյունքը աճել, բայց նաեւ կարևոր դա իրականում ես չեմ տեսնում այլ միջոց ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելու, որտեղ եթե մենք համատարած առանց ուսուցիչների իրական կարողությունները բարձրացնելու ուղղակի բարձրացնենք աշխատավարձը, դա կարող է բերել շատ վատ հետևանքի, որ համակարգ կմտնեն բազմաթիվ պատահական մարդիկ զուտ աշխատավարձի համար, հենց որ դու աշխատավարձը դարձնում ես հետաքրքիր, բայց չես ապահովում մակարդակ եւ պահանջ մասնագիտական, որ դու պիտի բավարարես, որ կարողանաս հավակնես այդ տեղի համար, տեղ կլցվեն լիքը մարդ եւ մենք կունենանք շատ ծանր հետևանքներ, ու դա իրեպ ես ասում եմ ոչ թե իմ կարծիքը, ես դա ասում եմ դարձյալ այն հետազոտությունների արդյունքը, որը ոլորտում արվել են, դիտարկվել են տարբեր երկրներում այդ մոտեցումները եւ գիտակցվել է, որ դա սխալ մոտեցում է, դա չի բերում, որովհետեւ բարելավման հակառակը բերում է վատթարացման։ Այնպես որ սա հետաքրքիր լուծում է, կարող է աշխատել, բայց կարծում եմ, որ ինչպես ցանկացած բարեփոխման մեջ, տեսեք, ամենակարևորը դա սերոփի ասած համակարգի արկայությունն է եւ այդ համակարգային որոշումների հետևողականությունը, որտեղ երբ որ մարդիկ ինչպես հիմա, ասենք, հայտնվել են իրավիճակում, որ իրենք պիտի քնություն հանձնեն, չգիտեն ինչի մասին է այդ քնությունը, դա իրական կազմակերպչական կատաստրոֆա է։ Եվ ցավոք հիմա այս բարեփոխումների ընթացքի մեջ մենք հիմա տեսնում ենք, որ նման ծանրագույն բաստողումներ բազմաթիվ են։ Ես չեմ մեղադրում իշխանությունները, ես հասկանում եմ, որ դա գալիս է նաև ոնց որ համատարած կառավարման կուլտուրայի ցածր մակարդակից այս երկրում։ Բայց եթե մենք այդ խնդիրները չլուծենք, եթե չառաջանա այդ մշակույթը գերմանացիների նման հետևականորեն եւ միջևերջ ամեն բան անել, մենք շատ առաջ չեն գնա այս ոլորտում եւ կարծում եմ սա պետք է մեծ ուշադրություն դարձնի։ Եթե կարելի է, Հակ ջան, ես փորձեմ առադառնալ, որտեղ այստեղ շատ կարևոր հարցեր կան։ Տեսեք, հաճախ մենք առարկայի իմացությունը ու թեստ հանձնելը հավասարեցնում ենք իրար հետ։ Այստեղ կա շատ մեծ ռիսկ, որ առարկան լավ իմացող ուսուցիչը կարող է շատ բարձր չհավաքի, իսկ թեստ լավ հանձնողը կարող է հավաքի, որովհետև հաճախ այդպիսի հարցեր են տալիս, այս ինչի ձիու գույնը ինչ է կամ լրիվ հիշողության վրա հիմնված, հա, եւ հնարավոր է ասենք 50-55 տարեկան, 60 տարեկան ուսուցիչը այդ փաստական կամ ինչ-որ մեկի ծննդյան տարեթիվը հարցնեն ու կարող է այդ ճշգրտությամբ չհիշի, բայց ինքը շատ լավ է տարական գիտի, վերելուծում է, բացատրում է երեխեքին, դրա համար այստեղ կա ռիսկ, որտեվ եւ դա նաեւ ապացուցված է, որ թեստ լավ հանձնողը եւ առարկան իմացողը կարող է տարբեր բաներ լինել, դու կարող լավ առարկան իմանաս, բայց մի քանի հատ սխալ թույլ տաս, կախված է թեստի որակից նաեւ։ Հիմա այստեղ նաեւ Արամը խոսեց ուսուցիչներին աշխատանքից հեռացնելու, եթե իրենք չեն բավարարում պահանջները, ես ճիշտ ասած այստեղ համաձայն չեմ, որովհետև ենթադրենք հեռացրեցինք ուսուցիչներին, եւ ես վստահ եմ, որ եթե դնենք խիստ բան անենք, թեստ հանձնենք, գուցե մի պատկառելի տոկոս ուսուցիչներ դրական շեմը չախտարեն։ Արդյոք մենք ունենք փոխարինողներ, ովքեր են փոխարինելու, հանեցինք, ասենք 2000 ուսուցիչ դրեցինք, կրճատեցինք, կա վստահություն, որ նոր եկող այդ 2000-ը ավելի լավն են լինելու, թե Երանի ենք տալու նախորդներին, որովհետև մենք հո Ֆինլանդիայի չենք բերելու այդ նոր ուսուցիչներին, էլի մեր բուհերից դուրս եկած մարդիկ դիլինեն, որոնք համաձայն են։ Միտքը ուղղակի մեկնաբանեմ, ես որպեսզի ճիշտ հասկանաս եւ դու եւ մնացածները, ես բնականաբար ես ասացել դրա մասին, որ մենք ունենք այն ուսուցիչներ, որ մենք հնարավոր պետք է աշխատենք, բնականաբար ես ենթադրում եմ, որ սա պետք է լինի ոչ թե շատ արագ սրընթաց, այլ երկարաժամկետ, եւ մի ինչ որ պահի, երբ որ ուսուցիչների հիմնական մասը, ասենք 90%-ը հաղթարեցին այս բանը եւ ստացան ավելի բարձր աշխատավարձ, հիմա կարթեն ունենք, այն մնացածների հետ մենք ունենանք ավելի
ոնց որ պատասխանատու խոսակցություն, ավելի հետևական եւ կասենք ժամկետ ունենք, ժողովուրդ ջան, դուք էլ պետք է սա հաղթարեք, բայց ամենակարևորը պետք է լինի աջակցություն։ Ոչ թե մենք պետք է ասենք, գիտեք ինչ, եկեք հանձնենք։ Պետք է լինի համակարգ ուսուցիչների վերապատրաստման առարկայական, պետք է լինի հնարավորություն, ուսուցիչների մեծամասնությունը այսօր, ասենք բնագիտական առարկաների կյանքում լաբորատորիա չեն մտել եւ այդ երեխաներին փորձ ցուստալու կարողություն չունեն, այնակ մեղավոր չեն։ Ինչ համասանում է դա չեն սովորեցրել։ Այդ մարդկանց պետք է ամբողջապես աջակցություն ցուցաբերել, եւ եթե մարդիկ այդ աջակցությունից օգտագործելով կարողանան բավարարեն պահանջներին, հնարավորություն տալ ապացուցել, եւ ես բացարձակապես համաձայն, որ դա թեստ չպետք լինի, դա պետք լինի բովանդակային ստուգում, որը հնարավորինս բացահայտում է կարողությունները, հմտությունները։ Եվ երկրորդը, ես կարծում եմ, որ պետք է ամեն ուսուցիչ ունենա բազմաթիվ հնարավորություններ այդ քննությունը հանձնել, ոչ թե մեկ։ Նա պետք է ունենա հնարավորություն մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ փորձնական հանձնել, պետք է լինի հնարավորություն հանձնել զուտ իրեն են տալ պատասխանը, ուրիշ ոչ ոք չի իմանում, եւ դա գաղտնի է ընդհանրեն իր համար, որ ինքը համոզվածն ուտեվ ուսուցչի խնդիրներից մեկը, որ ուսուցիչները չեն դիմում օրինակ նման բաների, դա այն է, որ անգամ եթե ասենք կոլեգաները չեն իմանալու իր սեփական վստահությունը ուժերի նկատմամբ, կարող շատ ուժեղ անկում ունենալ, եւ մարդը վստահությունը կորցնում չի կարողանա մտնել դասարան։ Այստեղ նաեւ հոգեբանական աջակցության կարիք կա այդ ուսուցիչներին։ Մի խոսքով, այստեղ մեծ աշխատանք պետք է տարվի գնահատելով ուսուցիչներին։ Այստեղ կարևոր բանն է, նախ այդ արդյունքները գաղտնի չեն լինելու, որտեղ օրինակ եթե ուսուցիչը 50 միավորից պակաս է հավաքում, արդեն դրվում է իր պարտադիր ատեստավորման խնդիր եւ դա ինչ որ ձեւով իմացվում է։ Եվ ես կարծում եմ շատ ուսուցիչներ չդիմեցին այս անգամ, նաեւ այդ վախով, որ բավար գնամ ծախողվեմ, հետո տնորենից կամ չգիտեմ, ընդհանրապես կախվածության մեջ եմ ընկնելու։ Մեր մոտ կա այդ ծախողման վախը, ինչը շատ խանգարում է։ Նաև Արամը ասաց, որ այլ տարբերակ չի տեսնում, ես մի այլ տարբերակ տեսնում եմ աշխատավարձի բարձացման, հա, ավելի սոցիալապես արդար տարբերակ։ Դա իմ կարծիքով ստաժի հետ կապելն աշխատավարձը, այսինքն դնել այնպիսի համակարգ, որ յուրաքանչյուր, ասենք, առաջի 5 տարին ուսուցիչը ստանում է ստանդարտ աշխատավարձ, 6-րդ տարվանից սկսած ամեն տարի իր աշխատավարձը քիչ-քիչ բարձանում է, ինչպես կարծեմ արվում է քաղաքացիական ծառայողների դեպքում։ Սա օրինակ ավելի լավ համակարգ է, որտեվ այս դեպքում նաև մենք կխրախուսենք, որ ուսուցիչը մնա համակարգում, որտեվ եթե ես գիտեմ, որ 40 տարեկանում ավելի բարձր կստանամ, քան 30-ում, ես կուզենամ մնամ։ Եթե 50-ում ավելի բարձր է, քան 40-ում, կուզենամ մնամ։ Այս համակարգը ըստ ստաժի վճարելու, իմ կարծիքով ավելի արդար է եւ չի փչացնելու դպրոցում այդ հարաբերությունները, այդ մրցակցային բաներ չի ստեղծելու, հա։ Ես 50% ավել ստացող եմ, իսկ դու այտենց մնա այդ քո վիճակում, եւ կա նաեւ ռիսկ, որ այդ 50% բարձր ստացող ուսուցիչները, ոչ բոլորը իհարկե, բայց կա մի մասը նաեւ թիրախավորվեն կոլեկտիվի կողմից կամ իրենք մեծամտանան, այսպիսի ռիսկեր էլ կան։ Իսկ եթե դու տարիքով ես դա անում, իհարկե դա ամենևին չի նշանակում, որ եթե մարդը բացարձակ չի կարողանում դասավանդել, իրան պետք է պահենք դպրոցում, չէ, էլի կարելի է ազատել, բայց ես ավելի կողմ եմ, որ տարեց տարի ավելավճար ստանա ուսուցիչը։ Սերոբ ջան, ժամանակը սահմանափակված է, մենք երևի այսքանով անցնենք ավարտին, հարցերը բավականին շատ են, ես ձեզ կուղարկեմ իմելով այդ բոլոր հարցերը, փորձենք պատասխանենք, որպեսզի ոչ մեկ չնեղանա։ Իհարկե շատ լայնածավալ եւ հիմնարար թեմա է այս թեման, եւ սա միակ նիստը չի, էլի կլինեն քննարկումներ, հաջորդ անգամ պլանավորում ենք նոր հայց այդ մոդելների, արտերկրների նաեւ այդ մոդելները քննարկենք, մեր հայկական յուրահատուկ ուսման ձևերը քննարկենք, կլինեն հայտարարություններ, կհրավիրենք էլի բանախոսների։ Այսքանով ուզում ենք ավարտենք, ձեզ շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում այս քննարկման համար, մասնակցության համար, շուրջպատ երեկոյան, եւ շատ-շատ շնորհակալություն ձեզ բոլորին, շնորհակալությունով հետևում մեր այս քննարկմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հաջողություն բոլորին։